Ռոսին է եկել։ Panza te deja sangrar. No, no, no deja mucho. Mira. Ay, qué bella. Qué bella. Oye, ni me conoces. No me conoces. Y mira qué bonito te portas. Qué bonito te portas. La más tremenda de todos. Mira. Ay, no, ya cuando te tienen confianza, cuando te dejan agarrar la panza. Ay, qué bella. Mira. Ay, qué bella eres. Ay, qué chula, Miel. Mira, ¿ves que antes nomás me veía y corría? Sí. Mira. Ay, qué hermosa, qué hermosa. Es patitas, mira. Hermosa, sí, la manita. Ay, qué hermosa, tan chula. Ay, mira. Bien tranquila. Adiós, ahorita vengo, ¿eh? Ahorita vengo. Փիսոների մոտ Ռոսին օգնել եմ, որ Hola, preciosa. Me voy a mojar aquí sin la Rocío. Ai, chiquitas. Muy lindas. Ռոսին եկել էր մեր տուն, մի քանի բան պետք է առներ, նո, խաղալիքի աչքեր, տենց իրան օգնեցի գանք բանը, փիսոներին կերտա։ Որ գա փիսոներին ջուր տանք, էլի ջուր ու կեր։ Ես վաղուց չեմ եկել, իրանք գալիս են։ Լավ չի զգում Ռոսին։ Ողջույն, սիրունը։ Մենք գնում ենք Աուրերա մի քանի բան առնելու, քանի որ երեկ դեռ որ տանը չենք, ապա ճիշտ տանն ենք, բայց գնացքը գալիս է։ Մեկ։ Գասես բերար o qué? Հա? No? Nomás de ahí, en los grados de ahí, cuando pasa. Sí. Հա։ Ու բանը։ Նայ, սիրունը։ Երեկ եկանք ու ես ցխված վիճակում էի, կարելի ասել։ Ու չկարողացանք գանք Ավրերա, ոչ միտեղ։ Դրա համար այսօր ենք եկել։ Մենք սպասում ենք գնացքի անցնելուն, որ մի լավ գոռանք է, որ ներսի էներգիա սենց սպառենք, էլի, որ սենց ներսի են հավաքվածը սենց սպառենք ու երկուսով բարձր գոռում ենք։ Բայց ես այս անգամ չգոռացի։ Okay։ Հիմա գնում ենք մի քանի բան կա առնելու։ Տենց։ Մեր գնումները ստեղ ունենք բանան, սուրճ, խնձոր և երկու հատ ալյուր։ Այստեղ հանել եմ թթխմորս, արդեն հեսա կերակրեմ։ Այս ալյուրը Ֆրիսելայից էի վերցրել, որ բաներ մինչև հիմա իրան չեմ վերադարձրել, ինչքան մնացել է իրան կվերադարձնեմ։ Տենց, հեսա պետք է բան անեմ, այստեղ էր նայեք թելը, կարծեմ, և բարձրացել է, թե մի քիչ ավելի բարձր էր։ Մի խոսքով, բարձրացել է, սա պետք է կերակրեմ։ Եվ նաև մի քանի բան եմ գնել, որ վաղուց ուզում էի, հեսա ցույց տամ։ Ահա, Այս երկու բանն եմ գնել։ Ճիշտն ասած, այս մեկի ծրագիրը չունեի, բայց տեսա, որ ակցիայի տակ է, տենց որոշեցինք գնել։ Այստեղ դե վաղուց եմ ուզում սենց ինչ-որ փոշեկուլ գնել, սենց հասարակ ինչ-որ շատ էժանանոց մի բան ենք վերցրել մինչև ինչքան մեր հնարավորին, հա, տենց։ Ու որ էսի էլի ակցիայի տակ էր ինքը, էժանացած էր, որոշեցի սա վերցնեմ։ Տենց։ Հեծև, ճիշտն ասած, ուզում էի նվեր վերցնեի Պետոյին, բայց քանի որ էս հանդիպեց, վաղուց ենք ուզում, այ ճիշտ ես եմ ուզում, Պետոն ասեց՝ ավելի լավ է սա վերցնես, քանի որ չես կարա էլի, չգիտեմ, մեկ էլ մյուս անգամ երբ ա նման սենց գումարը իրար ընկնելու, քանի որ YouTube-ի գումարը, մեկ էլ իմ դասերի գումարը տենց միանգամից իրար հետ էին, որ տենց դրա համար ինչ-որ սենց կլորի գումար կար մոտս, որոշեցի տենց ինչ-որ մնայուն մի բան գնեմ, էլի, բայց Պետոյի նվերը ես պարտք եմ, դեռ ունենք ժամանակ, Պետոյի նվերը ու իրեն կտամ, էլի, այսօր ամսի 26-ն է, մի քանի օր կա, ու մայիսի 31-ին է Պետոյի ծնունդը։ Կարևորը, որ էսի վաղուց եմ ուզում, վերցրեցի ու կօգտագործենք։ Էսա մի հատ ես փոխվեմ, կերակրեմ իմ այդ թթխմորս, քանի որ արդեն իջնում է, և որ բացենք, ցույց կտամ։ Ուրեմն, այստեղ մի քանի հատ նասատկեք ունի։ Ես պարակես տվել։ Se cuelga. Ա՞։ Se cuelga. Se cuelga? Sí. Կախվում է տեղից։ Ну, Esto se pega en la pared y ya se cuelga la esta. Այսի պատից է կպչում, հետո իրեն կախում ես պատից։ Այստեղ սենց նայեք, երեք հատ նասատկա ունի։ Son tres cabezas. Սենց հերիք է։ Սենց։ Mira, aquí dice que hay que poner agua. Այդտեղ ջուր ենք լցնելու, որ փորձենք, այս ժամը արդեն ուշ է, 12-ն անց է։ Ու անպայման ցույց կտամ։ ¿Por qué te lo pones ahí? Para guardarla ahí, ¿no? Էս պաչկայի բանը, նկարը, որ սենց նայում ես, ինձ ավելի հասարակ է, բայց իրականում սենց լավ ինքը լավ է երևում։ Ասենք իր որակը օգտագործելուց լավ է։ Տենց։ Ահագին երկար սենց բան ունի։ Ես ճիշտն ասած էլեկտրական էի ուզում, բայց Պետոն ասեց ավելի լավ է հոսանքը, քանի որ էլեկտրականը մանավանդ որ էժան գինա լինում, շուտ փչանում է, հետո պետք է նոր առնես, տենց։ Դրա համար սա լարովը վերցրեցի։ Հիմա սրա հերթն է։ Ոայ, այնքան վաղուց եմ ուզել։ Էսի։ Տեսնենք։ Մի հատ կար, ավելի փոքր էր ինքը, իմ միքս բանի բլենդերի չափն էր, está muy grande, բլենդերի չափն էր, բայց ավելի շենց հասարակ էր ու նույն գինն էր, պատկերացրեք, էս իրա նույն գինը։ Ու էսի ոնց որ սենց ավելի ինքը սիրուն տեսք ունի։ Աղջիկ։ Ah, tiene también de recetas, mira. Գիրք ունի բաների, ռեցեպտների, wow, cool։ Ոխ, հավես։ ¿Cómo se abre? Всё, ընտիր։ Վայ, որքան եմ երազել։ Այստեղ էկրան ա միանում ու տենց ոնց որ իրան արդեն տարբեր բաներ կարող ես սարքես։ Այստեղ արդեն կտեսնենք օգտագործման ձևերը։ Նայեք, սենց ոնց որ էկրան ա միանում։ Mira, Betón, ¿qué dijiste? ¿Es para qué? ¿Solo para qué? ¿Carne o qué? ¿Freír? Sí, como papa, ¿no? Sí, մենակ կարտոֆիլի համար է, բայց չէ։ Սենց լիքը բաներ են, recetas։ Ամեն ինչ կարելի է սարքել իր մեջ։ Տեղավորվել է այստեղ, բայց այստեղ չի լինի, էլի, իհարկե։ Այստեղ մենք սարքելու ենք արդեն այդ դարակները։ Սաղ ուտելիքը բան տեղափոխենք այստեղ, մի խոսքով։ Շուտով մեր սենյակը որ լինի, էս իմ հելնագործությունը վերևանալու է այնտեղ, որտեղ մենք հիմա քնում ենք, ժամանակավոր ննջասենյակը, ու այս տեխնիկան լրիվ տեղափոխվելու է այս տարածքը, ու այստեղ մեծ դարակ ենք սարքելու, սենց ուտելիքները բան սաղ հանելու եմ, այստեղ եմ դնելու, ինչքան հնարավոր է իհարկե։ Սենց։ Փառք Աստծո, այնքան ուրախ եմ, չեք պատկերացնի, շատ ուրախ եմ, որ նման հնարավորություն ունեցա ու փառք եմ տալի Աստծուն։ Ամեն ինչ քիչ-քիչ կլինի։ Այո։ Բարև բոլորին։ Ես ինձ ու ինձ տեղափոխություններ եմ արել, ժողովուրդ, ու սենց, բայց ես մտածում եմ, որ Բետոն գալու է ինձ ասի, որ այս գազօջախից կտաքանա, որ նորից տեղափոխեմ։ Տեսնենք, բլենդերները սենց ներսն եմ դրել, սենց ներսում է, երկու հատ բլենդեր ունեմ։ Այստեղ տեղափոխել եմ, նու, այստեղ իրա տեղն էր, թեյնիկն է այստեղ, սենց սուրճը, միջև։ Մի խոսքով հələ տենեմ, սպասում եմ Բետոն գա, ուզում եմ էսի օգտագործեմ, տեսնեմ ոնց է, բանջարեղեններ եմ ուզում լցնեմ, այնտեղ հավի միսիկներ էլ ունեմ, տենց իրար հետ արդեն խաշված, լցնեմ, տեսնեմ ոնց է ստացվում, այդ ձև, սպասում եմ Բետոն գա, մեկ էլ տեսար նորից հետ տեղավորեցինք, քանի որ էսի պետք է սենց բաց տարածքում լինի, էլի, այստեղ էի դրել, բայց էսի սենց չի լինի սրա հետ, վերևը ծածկած է ու գուցե սենց ուղղակի իրան ֆռռացնենք ստիպված։ Մտածում էի սենց տեղափոխեմ, որ բլենդերներն էլ միտեղ մի ձև տեղավորեմ, չգիտեի, բայց ինձ թվում է, եթե բողոքի Բետոն, կարող ենք ուղղակի նույն ձևի ֆռռացնենք և էս նույն ձևի մնա։ Սենց։ Ուղղակի ֆռռացած տեսնեմ, հեսա Բետոն մի հատ գա, տեսնենք։ Այստեղ միացրեցի, մի քանի վիդեոներ եմ նայել, ով կպատկերացներ, որ fryer-ի տենց վիդեոները օգտակար կլինեն, տենց։ Ուրեմն, էս իսկում ջուրս, ջուրը այստեղ եմ դրել։ Okay։ Ուրեմն, այստեղ մենք կարող ենք տաքացնենք իրան այստեղով, այստեղ ժամանակն ես դնում, վերև ներքև ես անում, stop, մի խոսքով, այստեղ արդեն տալիս է, թե այստեղ միացնում ես վենտիլյատորը, խոսքով տենց տալիս է, թե ինչ ես ուզում սարքես, vegetable, seafood։ Իսկ չեմ կարա միանգամից բանջարեղեն ու միս իրար հետ դնեմ, չեմ կարա։ Բայց մենակ բանջարեղեն կարամ դնեմ, հետո միսիկ կարամ դնեմ, երկու կտոր միս է նենցա որ հավի միս է։ Okay։ Բանջարեղենները դեռ միացրած, մաքրած չի։ Մեր մոտ նորից անձրև է, բայց նենց հով է։ Լավ ա, Բետոն հասավ տուն, ու նայեք, հավես է, եւ որ սենց անձրև է ու գիտես, որ ոչ մի տեղ չի թրջվում, մենակ աստիճանների վրա է մի քիչ կաթկթում, էն էլ ոչինչ, դե ներքևը ասֆալտ է, բան, այստեղ։ Չնայած ծածկել է Բետոն, դժվար շատ կաթկթի անցած անգամվա նման։ Տենց։ Բետոն այնտեղ ցելոֆան է դրել պատուհաններին, որ չթրջվի։ Տեսնենք, հուսանք, որ չթրջվի։ Տենց։ Էս էլ առաջի անգամ պատրաստել եմ։ Տեսնենք ոնց է, Բետոն հավանում է, թե չէ, տեսնենք ոնց է եղել։ Համեմել եմ տարբեր համեմունքներով ու հիմա պետք է ուտենք։ Նայեք, ուրեմն Բետոն այստեղ արդեն դուռն է դնում։ Ինձ տենց կանչել է, որ նայեմ ոնց է իմ կարծիքը ասեմ։ Սա հավես։ Եվ նաև հատակը արդեն պատրաստ է, մնում է այս արանքները լցնի։ Pero no están vacías, ¿no? No. Pero vas a poner pasta. Sí, la boquilla, se llama boquilla. Ահա, դեռ այստեղ արանքները լցնելու է։ Un desarmador, quitar esa, lo gris, para que entre la pasta blanca. Всё. Ինչ ասել, մեկը եկեք սրան սիրեք, էլի, ես գործ անեմ, բայց ամբողջ օրը։ Ինչ։ Գնա տնամ, ինչ ես ուզում։ Գնա տնամ, գնա։ Հետո։ Հետո ասել։ Ոս։ Արա, այ ներվերի դեղ։ Իր անունը դրել եմ ներվերի դեղ, քանի որ ամբողջ օրը գալիս է, որ սիրեմ։ Դες որ քանի անգամ եմ սիրել իրան, սենց քորել, ամբողջ օրը կողքս է։ Գալիս է նայում, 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 որ ես իրան սիրեմ, որ նայեք։ Ասա ձեռս հետ քաշեմ։ Այ։ Այ։ Խնդրեմ։ Ասել։ Ասել։ Դու ներվերի դեղ ես։ Հա՞։ Наклейка ես։ Հա՞։ Քեզանից պրծում չկա։ Վայ, իսկ ինչ եմ ասել։ Էրիկա, արևս, ես առավոտից քեզ սիրում եմ։ Խորում եմ, պուպուշ եմ անում։ Հա՞։ Հա, սիրունս։ Գնա քնի։ Այսօր չի քնել, ամբողջ օրը տենց կողքս կանգնել է։ Որ սիրեմ, գնամ սիրեմ։ Դավայ գնա քնի։ Էս մեր դարակը դեռ չի փակվում, լռված վիճակում է։ Հետո ժամանակ չի ունենում սարքի։ Նեսա։ Եկան հավաքվեցին։ Մեկն էլ այնտեղ։ Իջի տեղից։ Ես նույն ձև թողել եմ այդ բանը, որ երեկ տեղափոխություն էի արել։ Էսի ժամանակավոր է, քանի որ այդտեղից հանվելու է այդ սեղանը։ Դրա համար տենց կմնա։ Բայց մի քիչ հեռու ենք դրել, գազը մի քիչ էս կողմ ենք բերել։ Տենց։ Ու խնդիր չկա, Պետոն ասաց խնդիր չկա, ամեն ինչ օքեյ է։ Այ Պետոն սարքել է այսքանը։ Ինձ ասում էր արի նայի, ես էլ հեռախոսով խոսում էի ընկերուհուս հետ։ Էսի պատուհան ա լինելու ուղղակի, իսկ արանքում դուռ ա լինելու, սենց Սալմոն նորից սկսեց։ Սենց դուռ ա լինելու, սենց։ Եվ սենց սովորական դռան նման բացվելու է։ Մենք մտածում ենք սենց գնացող եկող տենց լինի, բայց հետո ասեցինք չէ, ավելի լավ է սենց։ Արդեն ոնց որ տեսքի ա գալի, նայեք, սենց դռնով մտնելու ենք այստեղ սենյակ ու սենց ու այստեղ սենց հենց չգիտեմ ասել եմ թե չէ, բայց կեսարերենքս գնացել են արդեն Արգենտինա, արդեն այստեղ չեն։ Սալմոն Գնա, գնա, էն կողմ։ Նայեք, այստեղ մենք բարձրանում ենք աստիճաններով ու սենց գալիս ենք այնտեղ Պետոնը, օլա Պետո։ Այստեղ հիմա այս դռները որ կան, այստեղ ենք քնում, բայց սա լինելու է գործնական իմ սենյակը։ Այս դռները պետք է մի քիչ ձևափոխվի, ճիշտն ասած, ու այստեղ սենց ուղիղ գնալու ենք, մտնենք սենյակ։ Սենց հիմա Պետոն լույսը անջատել է, բայց պատկերացրեցիք, սենց սենյակ ենք մտնելու։ Եվ սենց այս մյուս դռնով էլ աստիճանների մյուս կողմից դուրս ենք գալու, բալկոն ենք գնում։ Բարձրանում ենք երկրորդ հարկ, երրորդ հարկ։ Այստեղ սենց իջնում ենք։ Այստեղ պատուհանն է, ապակիներ ունենք։ Այս աստիճաններն էլ են ձևափոխվելու։ Այս փոքր հատված այստեղ որ ունենք, մյուս այս պատը հեռացնելու ենք այստեղ, որ զալը սարքենք այս պատի էն կողմը, արհեստանոցն է հիմա։ Ու այս աստիճանները այս կողմից ենք դնելու, ոնց որ սենց ենք իջնելու։ Ողջույն բոլորին, այսօր ամսի 29-ն է, մայիսի։ Ու ես դեռ չեմ պատմել կոնֆերանսի մասին, որ գնացել ենք, ինքը ինչ էր ներկայացնում իրանից, ոնց անցավ։ Ուրեմն կոնֆերանսը ինքը Աստվածաշնչյան դպրոցի նման կոնֆերանս էր, որտեղ խոսքով են կիսվում, ինքը շատ օգտակար է այն մարդկանց համար, ովքեր որ սենց նոր մտնում են, ոնց որ իրենց կյանքում սենց լրիվ փոփոխություն են ուզում ու հիմնված աստվածաշնչյան հիմունքներով, հա։ Մի խոսքով, իրան անվանում են նաև Encounter, եթե ծանոթ եք, բանը հոգևոր դաշտում իրա մասին շատ լավ գիտեն, Encounter։ Դե, այդ encounter-ները իրանք հղկում են, հա, մարդուն, հանում են մարդու մեջից այն բնավորությունը, այսինքն ոնց որ դու սովորում ես, որն է ճիշտը, որը սխալ, ինչ ես անում, որ կարա քեզ վնաս պատճառի։ Մի խոսքով, նման կոնֆերանսներ են, հա։ Եվ մենք շաբաթ օրը գնացինք և կիրակի օրը ժամը 3-ին, երկուս անց արդեն եկեղեցի էինք, այնտեղ տենց ինչ-որ արարողություններ, մեզ ընդունեցին ծափահարություններով, ծաղիկներով, և եկանք տուն ու ես, ճիշտն ասած, քանի օր ա լավ չէի զգում, ու դրա համար շատ քիչ եմ նկարել։ Բայց շնորհակալ եմ, որ այդ երկու օրերի ընթացքում ծանոթացա լավ, սիրուն աղջիկների հետ, ընկերներ, նոր ընկերներ շրջապատ ձեռք բերեցի։ Յուրաքանչյուրը սենց մի հատ, չգիտեմ, կյանքի փորձով ա անցել, շատ դժվար, որ իրենց համար շատ օգտակար էր այդ, ես վաղուց եմ, ճիշտն ասած, հավատքի մեջ ու ժամանակի ընթացքում ինչ-որ բաներ կա, որ արդեն թողել են, բայց էլի յուրաքանչյուրս մինչև մեր կյանքի վերջ անցնում ենք պրոցեսների միջոցով, Տերը մեզ հղկում ա, մեզ ձևավորում ա, բայց այդտեղ ավելի շատ նորահավատներ էին ու իրանց պետք էր այդ ամեն ինչի միջով անցնել, որ բաներ կա թողնեն, հա, տենց մի կողմ թողնեն ու սենց ասած, քայլեն Աստծո հետ։ Աստված իրանց հպվում էր ու խոսքի միջոցով, աղոթքի միջոցով և այլն։ Եվ ես շատ ուրախ եմ ծանոթանալու այդ մարդկանց հետ, ինչ ասեմ, չգիտեմ, շատ հետաքրքիր փորձառություններ, եթե ձեր եկեղեցում նման կոնֆերանսներ է կազմակերպում կամ եթե լսել եք նման կոնֆերանսների մասին, encounter, ապա գնացեք, ձեզ շատ օգնի, օգտակար կլինի, իհարկե առաջնորդությամբ, հա, Աստծո առաջնորդությամբ, որ Տերը ուղղորդի ձեզ։ Եվ փառք Աստծո, ամեն ինչ լավ էր։ Ուրեմն, այսօր ամսի 29-ն է, ինչպես նշեցի, ամսի 31-ին ամուսնուս ծնունդն է, բայց ես չգիտեմ դեռ, ես մտածում եմ մի հատ տորթիկ թխեմ, տեսնենք, կամ գուցե առնենք, էդ ա պատճառը, մտածում եմ թխեմ կամ առնենք։ Եվ շաբաթ օրն ա ընկնում իրա ծնունդը, այնտեղ նշելու են, վաղը, այսինքն, տալիս, դե քորս կնոջ ծնունդն ա, մյուս օրը Պետոյի ծնունդն ա, էն մյուս օրն էլ հունիսի 1-ին տալիս տղայի ծնունդն ա։ Երեք ծնունդ իրար հետևից։ Միշտ եղել ա, որ իրար հետ են նշել, դե չգիտեմ, եթե շուտվանից ինձ հետևում եք, տեսած կլինեք, որ երեք ծնունդ մեկ օրում նշել ենք, բայց այս անգամ ոնց որ չի ստացվում։ Եկել են կողքս նստել, որ ես իրենց սիրեմ, քորեմ։ Ա՞։ Այսօր ես ծառայություն ունեմ տենց մի երկու ժամից, և ինչ, և տնային խմբակ ունենք, բայց չգիտեմ կկարողանանք գնանք, թե չէ։ Հա, այսօր նաև դուրս ենք եկել վազելու, որ encounter-ից հետո եկել ենք, չենք դուրս եկել, քանի որ բան էր, շատ սենց հոգնածություն ունենք ու ես լավ չէի զգում, Պետոն էլ էլի տենց ոնց որ Ես հետը չէի գնում, ինքն էլ չէր գնում, չգիտեմ, բայց ասել էր մեկը, եթե դու չգաս, ես գնալու եմ, վազեմ։ Ճիշտն ասած, իր ոտքի խնդիրն էլ էր այդտեղ, բայց հիմա այսօր արդեն լավ էր։ Մենք էլ դուրս ենք եկել քայլելու, մեզանից հետո Տերեն եկավ ու մեզանից ահագին սենց հեռուի վրա էր, չկարողացանք այդպես էլ հանդիպենք, մենք մի քիչ քայլել ենք, չենք վազել, քայլել ենք, հետ ենք եկել, ինքը ոնց որ տենց մնաց, էլ ոչ էլ կարողացա հետը խոսեմ, քանի որ առաջ էր մեզանից, մեկ մտածում ենք ինքն է, ինքը չի, որ ձեն տայի, բայց դե մեծ է այդ դաշտը, չես լսի, բայց տենց հուսամ վաղը կստացվի նույնպես գնալ։ Այդպես ժողովուրդ, մեր տան շինարարությունը, սենյակի շինարարությունը շարունակվում է, կամաց-կամաց առաջ է գնում, փառք Աստծո։ Էլ ինչ ասեմ։ Էս իմ նոր գնումները արդեն փորձել եմ երկու անգամ։ Ավելի ճիշտ, փոշեկուլը չեմ փորձել։ Ուզում եմ այսօր տենց ի գործ դնեմ։ Տենց ոնց որ չի հարմարվել, բայց այն մյուսը air fryer, բանը, երկու անգամ փորձել եմ։ Երկու անգամ։ Հա, մի անգամ բանջարեղեններ եմ տապակել, երեկ էլ Բետոյի համար բեկանով ձվածեղ սարքեցի, շատ համով է, շատ արագ լվացվում է ժողովուրդ։ Ես մտածում էի, որ ինքը կպնելու է, դժվար է լինելու լվանալ իրան, բայց ինքը շատ հեշտ ու արագ լվացվում է ու շատ օգտակար է։ Ինքը իրան, ես մտածում եմ, հաց է դաժե իրա մեջ թխեմ, քանի որ ունի ֆունկցիա հաց թխելու, նաև խմորեղենը, մտածում եմ բիսկվիտ գցեմ, տեսնեմ ոնց կլինի, փորձարկումներ եմ անում։ Այդ իրա մեջ կարող ես cupcake-ներ թխել, տարբեր բաներ անել, տենց մի խոսքով։ Սառեցված հետ գա, դնել իրա մեջ, որ սառեցվածը հետ գա։ Տենց օգտակար է, օգտակար իրա ու փառք Աստծո, ես մտածում էի միկրովալնովկա ունենամ, բայց ինքը որպես միկրովալնովկա էլ է ծառայում, դու կարող ես միացնես ընդամենը 5 վայրկյան և քո ուտելիքը կարա տաքացնի, այնպես որ ինձ թվում է արդեն միկրովալնովկայի կարիք չկա։ Տենց։ Էլ ինչ ասեմ, ժողովուրդ, եթե հարցեր եք ունենում, գրեք։ Մեկ էլ ուզում եմ անդրադառնամ մի քոմենթի, որ գրել էին, որ կարծեմ Անի ջան, չնեղանաս, բայց գոնե թելերդ դասավորի։ Ժողովուրդ, ես տեղ չունեմ դասավորելու, սա իմ աշխատանքային տարածքն է, ես անընդհատ նստում եմ, գործում եմ, ինքը սենց գուցե տենց թափթփված է երևում, բայց միտեղ այն թելերն են, որ ես արդեն օգտագործել եմ, իմ համար այդ ձև հարմար է, միտեղ իմ կիսատ աշխատանքն է, մյուս տեղը սենց ինչ-որ առարկաներ են, ու ես այսքանն է իմ տարածքը, ու ինքը սենց թափթփված չի, մեկը մյուսի վրա սենց խճճված բաներ չկան, էլի, ուղղակի տեղ չունեմ դնելու։ Իրականում չունեմ տեղ դնելու, դրա համար ինքը սենց իրար վրա է, իրար վրա դասավորված է ու թափթփվածի տեսք է տալի։ Հիմա նայեք, օրինակ, ասենք, սա իմ աշխատանքային տարածքն է, որ ես նստում եմ, այստեղ իմ թելերն են, որ ես օգտագործում եմ, որ արդեն իսկ իրենց օգտագործել եմ, ձեռքի տակ են գտնվում, այստեղ սխեմաների գիրքն է և իրա տակ սենց անհրաժեշտ ինչ-որ բաներ են, որ ես անընդհատ օգտագործում եմ։ Այստեղ կիսատ արդեն վերջացրել եմ մի հատ աշխատանքը, սենց կիսատ սա պետք է ուղղակի հավաքեմ ու դնեմ ինչ-որ միտեղ։ Այստեղ նայեք, օրինակ, այստեղ սենց կիսատ թելեր ունեմ, իրանց օգտագործում եմ բանի մեջ, գործվածքի մեջ, կամ նշան որպես, կամ ինչ-որ սենց շտրիխներ եմ աչքերի կողքերը, սենց էս մանր-մունր բաները պետք ա լինում, ուղղակի նշան դնելու համար, կամ սպիտակով ինչ-որ նախշ անելու համար, ասեղնագործելու համար։ Եվ այստեղ օրինակ, ասենք մի քիչ խառը, բայց այստեղ հովհարս է, այստեղ իմ էս անհրաժեշտ գործիքներն է, իմ հեռախոսի բան, այստեղ էտիկետկա է։ Էս էտիկետկա է։ Քորոցները այստեղ, սենց էս լույսն է ու նաուշնիկներն է, տենց։ Ու այստեղ նորից այլ թելեր են, որ տեղ չունեմ ուրիշ տեղ դնելու, այստեղ արդեն լիքն է։ Մի խոսքով, այստեղ ես բաներ եմ գրել, որ ինձ շատ կարևոր է։ Այստեղ գործերն են, որ ավարտել եմ ու իրանց տակ, իրա մեջ այստեղ ունեմ կոճակներ, հետո իրա մեջ կա նաև սենց աքսեսուարներ, որ սարքեմ, սենց ինչ-որ գնդիկներ, բան, տենց ինչ-որ հելուններ էլի։ Էն տոպրակի մեջ էլի գործեր են, թելեր են, որ էլի տեղ չունեմ դնելու, տոպրակի մեջ է, որպեսզի փոշի չնստի։ Այստեղ խալաֆայբերս է, որ լիցքավորեմ, իսկ այստեղ էլի տենց թելեր են, որ չեմ օգտագործել, իրանք նու բան են, երկու տեղն է թելեր են նորից, սենց որ նոր են, հա, ներքևն էլ են թելեր, սենց։ Այդտեղ մի խոսքով, այստեղ շուղեր ունեմ, սենց, որ էլի տեղ չունեմ, սենց արանքն եմ գցել։ Մի խոսքով, էլ ինչ։ Այստեղ էլ սենց, այստեղ մի հատ շուղեր ունեմ։ Այստեղ էլ սենց էտիկետկաներ են, տարբեր սենց խառը բաներ, որ էլի սենց բան եմ արել, իմ քորոցն է։ Էս սրտիկը վաղուց ունեի, սենց հիմա ասեղի, ասեղը, ոնց են ասում, ասեղների համար եմ տենց դրել։ Էսի սենց կախել եմ այստեղ գլխազարդը։ Եվ այստեղ իմ բաներն են, աչքերը բան տենց, ուղղակի պետք է այս պահին չեմ հասցրել փոշին հավաքեմ հեսա։ Ու տենց խառն ա ժողովուրդ, այնքան բան ա, այստեղ սենց ձեռի հետ ունեմ բան, մազակալներ, որ պետք ա լինում, սենց արագի մեջ վերցնեմ, մազերս հավաքեմ։ Տենց։ Տենց խաղաքարտեր են այստեղ, Ունոնա, տեղ չունեմ էլի ուրիշ տեղ, բայց երևի էն կառոպկայի մեջ դնեմ, դե մի հատ խաղի կառոպկա ունենք։ Տենց էսի, այստեղ աչքերը կան, աչքեր, այստեղ թելեր, այստեղ իմ գրքերն են։ Տենց, այստեղ էլ խառը, սենց, մի խոսքով, ժողովուրդ, ես այնքան եմ ուզում, տեղս գրավել են։ Եկ ուզում եք գայ նստե այստեղ։ Լավ։ Ես այնքան եմ ուզում, էս ամեն ինչը այստեղից դուրս գա, ամեն ինչ ավելի կոկիկ տեսք ունենա, բայց տեղ չունեմ, տեղ չունեմ դասավորելու։ Ուր դնեմ։ Ես չեմ, դուք եք։ Ուր դնեմ։ Այս ամեն ինչը այստեղից դուրս է գալու շուտով ու իրա տեղը կգտնի ավելի լավ պայմաններում։ Դրա համար մի քիչ ինձ էլ ձեզ էլ համբերություն։